եւ այսպես ուշադրություն պատիժը չուշացավ Աղվան Հովսեփյանը կալանավորվեց նորմալամասնի Աղվան Հովսեփյանը ձերբակալվել է Հայաստանի Հանրապետության հատուկ քնչական ծառայությունում քննվող քրեական գործով ձերբերված բավարար ապացույցների համակցությամբ հիմնավորվել է որ Աղվան Հովսեփյանը 2004 թվականի մարտի 18-ից մինչև 2013 թվականի սեպտեմբերի 13-ը զբաղեցնելով Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի իսկ 2014 թվականի հուլիսի 18-ից մինչև 2018 թվականի հունիսի 11-ը Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի նախագահի պաշտոնները հիշալ ժամանակահատվածում փաստացի մասնակցել է ձեռնարկատիրական գործունեություն իրականացնող մի շարք ՍՊ ընկերությունների կառավարմանը բացի այդ ստացել է առանձնապես խոշոր չափերով 190 միլիոն ՀՀ դրամ կաշառք եւ խարդախության եղանակով կատարել առանձնապես խոշոր չափերով 800 միլիոն ՀՀ դրամ գույքի հապշտակություն Հովսեփյանին մեղադրանք է առաջադրվել նաև հանցավոր ճանապարհով ստացված առանձնապես խոշոր չափերով ընդհանուր 1 միլիարդ 299 միլիոն 404,414 ՀՀ դրամ գույքը փողերի լվացումը օրինականացնելու համար։ Վերնշված հանցավոր արարքների կատարման համար Աղվան Հովսեփյանին մեղադրանք է առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 310-րդ հոդվածով, 311-րդ հոդվածի 4-րդ մասի 2-րդ կետով, 178-րդ հոդվածի 3-րդ մասի 1-ին կետով եւ 190-րդ հոդվածի 3-րդ մասի 1-ին կետով։ 07/09/2021 թվականին Հովսեփյանը ձերբակալվել է Քրեական գործի շահերից ելնելով առավել մանրամասն տեղեկատվություն լրացուցիչ կհրապարակվի նախաքննության ընթացքում Նյութի աղբյուրը Մամուլ ԵՄ Թիմակիցները նեղ շրջանակներում հայհոյում են Քոչարյանին Հունիսի 20-ի արտահերտ ընտրություններում ջախջախիչ պարտություն կրելուց հետո քոք մաշեցնողը Ռոբերտ Քոչարյանը լվաց ձեռքերը թե քաղաքական process-ներից եւ թե սեփական թիմից Անկամ լուրեր շրջանառվեցին, որ հավանական է, որ Քոչարյանը շուտով կրկին կարող է լքել երկիրը։ Փաստացի Ռոբերտ Քոչարյանն ընտրություններից հետո միայնակ եւ անտեր թողեց իր իսկ կողմից ձևավորած դաշինքը եւ դրա անդամներին, որոնց ընտրություններից առաջ մեծ-մեծ խոստումներով համոզել էր իրեն միանալ։ Եվ եթե Հայաստան դաշինքով արժը անցած դաշնակները շատ էլ գոհ են իրենց կարգավիճակից, որովհետեւ Քոչարյանի շնորհիվ հայտնվեցին արժեյում, Ապա նույնը չի կարելի ասել դաշինքի մյուս անդամների մասին։ Մեր տեղեկություններով Քոչարյանի նախընտրական կտերը կերած եւ արդյունքում հուսախապ եղած Հայաստան դաշինքի անդամները նեղ շրջանակներում արդեն սկսել են հայհոյել Քոչարյանին։ Իսկ ոմանք պնդում են, որ եթե նախորոք իմանային Քոչարյանի կողմից քծվելու մասին, ապա ոչ մի դեպքում չէին միանա վերջինիս։ Չնայած որ Քոչարյանի դեպքում ամեն բան կանխատեսելի էր, չէ՞ որ 2008-ից 2018 թվականներին վերջինը զբաղված էր սատկած առյուծ քշելով եւ արտերկրում սեփական բիզնեսները ավելացնելով, չհիշելով ոչ Արցախի եւ ոչ էլ Հայաստանի մասին։ Նյութի աղբյուրը Media News։ Ադրբեջանի ռազմական մեսիջը Ռուսաստանի Դաշնությանը ինչ է սպասվում facetime247.com գրում է Թուրքիայի եւ Ադրբեջանի միջև ռազմական համագործակցության մասին համաձայնագրի համաձայն Ադրբեջանի կողմից օկուպացված Քաշաթաղի շրջանում մեկնարկել են թուրք-ադրբեջանական տակտիկական վարժանքներ մարտական հրաձգությամբ այս մասին տեղեկացնում են ադրբեջանական լրատվամիջոցները հատուկ ուշադրություն է դարձվելու բարդ ռելիեֆ ունեցող տեղանքներում ժամանակակից ռազմական տեխնիկայի եւ մարտական այլ միջոցների կիրառման կարողությունների կատարելագործմանը հաշվի առնելով որ Երակոմ համաձայնագրով Լաչինի միջանցքը ռուս խաղաղապահների սկողության տակ է եւ այն որը դպետական գնումների մասին կայքում հրապարակված փաստաթղթում երկրի պաշտպանական գերատեսչությունը ճանաչել էր Արցախի անկախությունը Քաշաթաղի շրջանում անցկացվող ռուս-թուրքական զորավարժանքը ոչ այլ ինչ է քան մեսիջ ՌԴ-ին ռազմավարական գործընկեր Ադրբեջանից ի դեպ զորավարժանքները ամենայն հավանականությամբ տեղի են ունենում Քաշաթաղի շրջանի Հակարի, Ծաղկաբերդ, Մարաթոք համայնքների տարածքում, որոնք պատերազմի ժամանակ անցան Ադրբեջանի հսկողության տակ, այլ կերպ Կորնիձորի ու ներքին Խնձորեսկի տակ։ Նշենք, որ Լաչինն ասելով ադրբեջանական կողմը թերևս նկատի ունի Ծաղկաբերդ գյուղը, որտեղ պատերազմի ժամանակ տեղակայված էր Նախիջևանի բրիգադի շտաբը։ Հրապարակ թերթը գրում է.
Չնայած ապօրինի գույքի բռնագանձման մասին օրենքով իշխանություններն ամրագրել են, որ 1991 թվականի սեպտեմբերի 21-ից հետո ձեռք բերված գույքը ենթակա է բռնագանձման, եթե իհարկե դատարանն ապացուցի դրա ապօրինի լինելը, սակայն այս օրենքին առնչվողների եւ պոտենցիալ շահառուների մեծ մասը վստահ է, որ Հայաստանի Հանրապետության օրենսդրության այլ սահմանումները իշխանության թույլ չեն տալու հասնել ուզածին եւ խլել իրենց գույքը, եթե անգամ չկարողանան ապացուցել դրա ցակման օրինականությունը։ Բանն այն է, որ քաղաքացին կամ իրավաբանական անձը, որն անշարժ գույքի սեփականատեր չէ, սակայն այն 10 տարվա ընթացքում բարեխղճորեն, բացահայտ եւ անընդմեջ տիրապետում է որպես սեփական գույք, այդ գույքի նկատմամբ ձեռք է բերում սեփականության իրավունք, ձեռքբերման վաղեմություն։ Այս մասին ամրագրված է Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքի 187-րդ հոդվածում։ Տիրապետման վաղեմությունը վկայակոչող անձը կարող է իր տիրապետման ժամկետին միացնել այն ժամանակը, որի ընթացքում այդ գույքին տիրապետել է այն անձը, որի իրավահաջորդն է ինքը։ Գույքի բռնագրավման համար 30-ամյա վաղեմության ժամկետի սահմանումը հակասության մեջ է մտնում տարբեր իրավանորմերի հետ, որոնք կարող են վիճարկվել սահմանադրական դատարանում։ Դավիթ Աթայանը գրել է. «Լրիվ բաց տեքստով ասում են, որ ռուսի հետ լավ լինեինք, սրան չէր հասնի»։ Այսինքն սա ինչ է նշանակում։ Ասենք մեր վատ լինելը որն է, էլի։ Ո՞նց է արտահայտվել դա։ Ասենք ռուսին ինչ ենք ասել կամ արել, որ Ադրբեջանը հարձակվել է մեր վրա, ասենք ինչ կապ ունի Ադրբեջանը ռուսի հետ։ Որ գոնե ռուսը հարձակվեր, ասեի դե հա, տես ռուսին բան ասեցինք, հարձակվեց, կամ մենք հարձակվեինք ռուսի վրա, տարածք էինք ուզում վերցնել, այն էլ պարտվեցինք ու հիմա էլ որպես պատիժ տարածք կորցրեցինք։ Գիտեմ ինչ եք ասում։ Ասում եք ռուսի հետ որ լավ լինեինք, Ադրբեջանը ռիսկ չեր անի հարձակվել մեր վրա։ Այժմ հարց. Ինչի պետք է մենք այնքան թույլ լինենք, որ ռուսի հետ լավ լինել կամ չլինելը լինել մեզ համար լինել կամ չլինելու հարց։ Երկրորդը. Այդ լավ լինելը այդ ինչ էական բան է ռուսի համար եւ ինչով է արտահայտվում, ինչ է էլի դա նշանակում։ Երրորդը. Եթե մինչ այժմ համարենք լավ են եղել, այդ ինչի մեջ չի հզորացրել այդ լավ լինելը, որ այս վերջին 2 տարվա վատ լինելը մեզ այսօրին պիտի հասցներ։ Որն է էլի այդ դեպքում մեր լավ լինելու օգուտը, որ վիճակներից վատ չլինի։ Այդքանով ավարտվում է այդ լավ լինելը, ոչ ավել։ Բաց տեքստով ասեք, որ լավ լինելը դա ուղղակի տակը պարկելն է։ Մի վախեցեք, պարզ ասեք, ասեք մենք պետք է ստրուկ լինենք։ Ինչի եք վախենում, ուղիղ ասեք։ Ասեք, որ Սովետը երբ փլուզվեց, մենք դուրս պլստացինք եւ քանի դեռ ռուսը թույլ էր, հաղթեցինք ադրբեջանցուն։ Եվ դա էլ էր ռուսի հրահարածը։ Ասեք, որ հետո եկավ Պուտինը ու ասեց, որ ով որ դուրս է պլստացել եւ ավել բանա հետը վերցրել, դա չի մարսելու։ Այսինքն Արցախի Հանրապետությունը մերը չի եղել, երբ մտել ենք Սովետի կազմի մեջ։ Այսինքն ձերն է եղել, բայց փաստացի մենք ձեզ առանց Արցախ եւ Նախիջևան ենք մտցել Սովետի կազմ։ Եվ ամեն գնով նենց է անելու, որ երազեք հետ գաք Սովետ։ Ասեք էլի, հանգիստ ասեք, մի վախեցեք, դուք ձեր իրականությունից։ Թե չէ դրել եք, մեծ-մեծ փրթում եք, լավ էլի, բայց միշտ կա ելք ու այդ ելքը քո ներսում է։ Պետք է պահել քո լեզուն, մշակույթը, գրականությունը, պատմությունն ու կրթվել, զինվել, կրթվել բոլոր ուղություններով, այսքան մի բան։ Նախիջևանի գրեթե կեսը հայեր էին ապրում, ուր են հիմա, այ իմ դաշնակ ապիներ, այ իմ կարմիր բանակ ու Ադրբեջան։ Էդգար Էլբակյանը գրում է. Երբ է կայացվել պատերազմի որոշումը։ Կանցնեն տարիներ, ու գնդակահարության պատի տակ ես կհիշեմ 2019 թվականի օգոստոսին Հայաստանի Հանրապետությունում Մեծ Բրիտանիայի դեսպան նշանակված հայազգի Ալան Գոգբաշյանին, որն արդեն Երևանյան տան զուգարանի կաֆել մետլախն էր խփել տվել, երբ շատ-շատերի, այդ թվում իր համար անսպասելի, ելնելով գործառնական հանգամանքներից, հոկտեմբերի կեսին հետ կանչվեց Լոնդոն։ Այս եւ այլ ուղակի եւ անուղակի վկայությունների հիման վրա արված վերլուծությունը թույլ է տալիս ինձ պնդելու, որ պատերազմը սկսելու որոշումը Ադրբեջանում կայացվել է 2019-ի սեպտեմբեր-հոկտեմբերին, աստիճանաբար հայտնի դառնալով նաեւ համապատասխան մայրաքաղաքներում, այդ թվում Երևանում։ Վերլուծությունը կհրապարակեմ այլ ձևաչափով եւ այլ ժամանակ։